Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի գլխավորությամբ Ստեփանակերտում էին Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարները։ Հայաստանցի բարձրաստիճան դիվանագետներին ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Արցախի ղեկավարը հյուրերին ներկայացրել է երկրի անվտանգության ամրապնդման, սոցիալ-տնտեսական զարգացման ուղղված քայլերը։ Հանդիպման մասնակիցները անդրադարձել են նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացին, քննարկել Հայաստանի և Արցախի արտգործնախարարությունների, հարտերգրում Հայաստանի դեսպանությունների և ԼՂՀ մշտական ներկայացուցիչների միջև փոխգործակցության հարցեր։ Հանդիպումից առաջ Բակո Սահակյանը առանձնազրույց է ունեցել Էդվարդ Նալբանդյանի հետ։